Երևանը համարվում էր նախկին խորհրդային միության ամենալուսավոր քաղաքներից մեկը։ Հատկանշական է, որ մայրաքաղաքն այսօր արտաքին լուսավորության ծավալներով գերազանցում է խորհրդային տարիների ցուցանիշները։ Ավելին, լուսավոր են անգամ այն փողոցները, որոնք այն ժամանակ խավարի մեջ էին։ Այդուհանդերձ, որոշ երկրորդական փողոցներում ու բակերում դեռևս կա անելիք։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը բազմից է նշել, որ մայրաքաղաքի համաչափ զարգացման համատեքստում արտաքին լուսավորությունը կարևոր բաղադրիչներից մեկն է։ Այս տարի աննախադեպ մեծ քանակությամբ լուսավորության ծրագիր է նախատեսված, որպեսզի Երևան քաղաքում լուսավորություն կատարվի տարեսկզբից, հենց քաղաքապետ Տարոն Մարկարյանի հանձնարարականը եղավ, որ այս տարի պիտի այն տարածքները, այն չլուսավորված տարածքները հիմնականում բակային և մնացած փողոցային մեծ որտեղ մնացել են, դրանք հասցնենք այս տարի լուսավորենք։ Արդեն հունվար ամսին մեկնարկած ծրագրով մի քանի վարչական շրջաններում շարունակվեցին փողոցների ու բակերի նախորդ տարվանից անավարտ մնացած աշխատանքները։ Էներգացնուցվել են Ուբարաշեն վարչական շրջանի գլխավոր մուտքի այն հատվածը, որը մինչ օրս չէր լուսավորվում։ Դերևս չլուսավորված կամ հիմնանորոգման կարիք ունեցող հատվածներում էլ իրականացվում են հնասյուների տեղակայման նախապատրաստական աշխատանքներ, դրանցից մեկը կենտրոն վարչական շրջանի Քաջազնունի փողոցն է։ Իսկ Երևանի վարչական շրջանի Մահարու փողոցի 39 աշենքի բակում մալուխագծերի անցկացման և տեխնիկական այլ բնույթի աշխատանքները մոտենում են ավարտին։ Նույն բակը արդեն մեր երեկոյան նկարանման ժամանակ լուսավոր էր։ Առաջին տպավորությունները բակում հավաքված բնակիչները նաև մեզ հետ կիսեցին։ Շենքի բնակիչների անունից շատ շնորհակալ եմ, երեխաներին էլ հիմա շատ դժվար է արդեն տուն կանչելը։ Օրերս են գործարկվել նաև Էրեբունի վարչական շրջանի ազատամարտիկների 87-89, Էրեբուն 24, Նորարեշի 11, 72 և մի շարք այլ հասցեների լուսավորության համակարգերը։ Էրեբունու բակերի լուսավորման ծրագիրը կավարտվի մինչև ապրիլի 10-ը։ Շարունակվում են աշխատանքները Շենգավիթ, Մալացիա Սեբաստիա, Աչափնյակ և մի քանի այլ վարչական շրջաններում, որոշ փողոցներում էլ նախկին լուսատուները կփոխարինվեն նորերով։ Այս տարի 168 ընդհանուր առմամբ բակ մանր փողոց և դրան գումարած 14 այգի ամբողջությամբ լուսավորվելու է։ Իսկ բակային լուսավորությունները 100% այս տարի ավարտվում է արդեն, ավարտվում է այն նոր դրվաստները, այգիները ամբողջությամբ ավարտվում են, անցումները ամբողջությամբ ավարտվում են և լուսավորությունը լինում է, բոլորը լինում են նոր դրված լուսերը։ Գործընթացին ներգրավել են նաև մասնագիտացված այլ ձեռնարկություններ։ Համատեղ ուժերով կարճ ժամանակահատվածում կյանքի կոչել ծավալուն ծրագիր, միաժամանակ հատուկ ուշադրություն դարձնելով աշխատանքի որակին։ Սա ևս քաղաքապետի կողմից էներգետիկների առջև դրված պահանջներից մեկն է։ Այսօր ինչ կատարվում է, կատարվում է հիմնական և մնայուն։ Այդ առումով մենք ինչ անում ենք այսօր, անում ենք նոր մալուխային գծերով, անում ենք նոր լուսատուներով և անում ենք նատրումային լամպերով։ Իդեպ նատրիումային լամպերը սովորականների համեմատ լույսի սփռման ավելի մեծ շարավիղ ունեն։ Սամվել Գաբրելյանը վստահեցնում է, որ տարեկան ծրագրով նախատեսված աշխատանքները, չնայած մեծ ծավալներին, բոլոր վարչական շրջաններում կավարտվեն սահմանված ժամկետներում։